Դուք միացել եք ազատ լուրերին, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը այցելել է Ասկերանի շրջան և տեղում հետևել պատերազմից հետո մեկնարկած խոշորամասշտաբ ծրագրերի ընթացքին։ Երկրի ղեկավարը նախ այցելել է պատարայում կառուցվող ջրամբարի տարածք, ներկայումս ընթանում են մեծ ջրամբարի կառուցման շինաշխատանքները, որոնք նախատեսված է ավարտել 2025 թվականին։ Նախագահ Հարությունյանը ռազմավարական է որակել կյանքի կոչվող ծրագրերի նշանակությունը, ընդգծել, որ չնայած առկա սոցիալ-տնտեսական բարդ խնդիրներին, դրանց իրականացման համար պետական միջոցների չարունակելու են հատկացվել անհրաժեշտ գումարներ։ Նախագահի այցելության հաջորդ վայրերը Աստղաշենի և Հովսեփավանի վարչական տարածքներն էին, որտեղ պետական և բարեգործական միջոցներով կառուցվում են համապատասխանաբար 149 և 92 առանձնատներ։ Պատասխանատուների հավաստմամբ մինչև ընթացիկ տարվա վերջ երկու բնակավայրերում պատրաստ կլինի ավելի քան 150 առանձնատուն, նախատեսված Ասկերյանի շրջանի վերին ենթաշրջանի 4 համայնքների բնակիչների, նաև զոհված ինձարայողների ընտանիքների համար։ Այս ընթացքում նախագահ Հարությունյանը եղել է նաև մեկ տարի առաջ ժամանակակից ագրոկանոններով հիմնված ընկերությունների արքայանարնջի և սերկեֆիլի այգիներում։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է զինծառայողի կողմից կատարված պետական դավաճանության ևս մեկ դեպք։ Կասկածյալը ձերբակալվել է և տվել խոստովանական ցուցմունք, որից վերջինիս ներկայացվել է մեղադրանք։ Նա կալանավորվել է, մյուս մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության դեպարտամենտի կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանդիսանալով զինծառայող, ծառայության բերումով տիրապետել է պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների։ Նկարագրված պայմաններում վերջինս OK.ru սոցիալական ցանցի միջոցով, ծանոթանալով օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչի հետ, հավաքագրվել է նրա կողմից, որից հետո նամակագրության միջոցով նրան է հանձնել պետական և ծառայողական գաղտնիք կազմող, ռազմական բնույթի տեղեկություն հանդիսացող, զորամասի նշանակության, դրա կազմում ընդգրկված ստորաբաժանումների տեսակի, իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող մարտական դիրքի տեղակայման վայրի, մարտական դիրքերի կահավորվածության, մարտական հերթապահություն իրականացնելու հետ կապված այլ տվյալներ, ինչպես նաև զորամասի հրամանատարական կազմի անհատական և ծառայողական տվյալները, լուսանկարել և ուղարկել է զորամասի շինությունները, մարտական դիրքերը, Վաշտի անվանական Չիմատյանը, մարտական դիրքի կրակային քարտը, զինվորական գրքույկը, այդ կերպ լրտեսության եղանակով կատարելով պետական դավաճանություն, ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության, որոնց դիմաց, որպես վարձատրություն բանկային փոխանցումների միջոցով ստացել է գումարներ։ Պետական դավաճանության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում հիշյալ քաղաքացին ձերբակալվել է և տվել խոստովանական ցուցմունք։ Ես լինելով ծառայող 2021 թվականի հունիս ամսին նախատնակասնի համակայքով ծանոթացել եմ մի օտարջան մարդու հետ, որի հետ մտերմանալով հասկացել եմ, որ օտարջի գործակալը ու նրան փոխանցել իմ զորամասի և մարտական դիրքերի տվյալներ, դրա դիմաց ստանալով գումարներ, այդ ամենը արել եմ գումարի կարիք ունենալով, զղջում եմ առածների համար, կոչում եմ բոլոր այն անձանց, ովքեր որ ծառայության մեջ են կամ արդեն զորացրվել են, ով համացանցի միջոցով շշոֆել անծանոթ անձանց հետ, ովքեր կասկածել են թվում, ու նրանց չտալ ծառայողական տվյալները։ Իսկ ով որ գտնվում է արդեն այդ կապերի մեջ, կոչ եմ անում դիմել համապատասխան մարմիններին, որի մորը չընկնեն։ Որից հետո հանցանքի կատարումը վկայող փաստերի հիման վրա դատախազի որոշմամբ վերջինիս ներկայացվել է մեղադրանք, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կրկին հորդորում է զինծառայողներին զերծ մնալ սոցիալական ցանցերով կամ այլ եղանակով կասկածելի անձանց հետ ծանոթություններ հաստատելուց և նրանց հետ Հայաստանի Հանրապետության անվտանգության ու պաշտպանության վերաբերող հարցեր քննարկելուց և տեղեկություններ փոխանցելուց։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Վրաստան Հայաստան սահմանային գոտում Բավրագյուղից 13 կիլոմետր հյուսիս-արևելք հերթական երկրաշարժն է գրանցվել, այս անգամ 2.8 մագնիտուտով։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3-4 բալ, ավելի վաղ ժամը 07:36-ին գրեթե նույն տեղում 4.4 մագնիտուտով երկրաշարժ էր տեղի ունեցել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 6 բալ։ Եվս մեկ երկրաշարժ էլ գրանցվել էր ժամը 09:10-ին 3.8 մագնիտուտով։ Այն Շիրակի մարզային փրկարարական վարչության պետ Ալեքսանդր Յոզալյանի խոսքով այս պահին փլուզման հազանգեր չեն եղել։ Իսկ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը հայտնել է, որ մարզպետարանի պատասխանատու ստորաբաժանումները տեղեկատվություն են հավաքագրում մարզի բոլոր համայնքներից արձանագրված հնարավոր վնասները ճշտելու համար։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը պահանջում է դադարեցնել Հատիսի հնավայր ամրոցի տարածքում ցանկացած գործունեություն, որը հակասում է օրենսդրությանը։ 2022 թվականի փետրվարի 28-ին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամից ստացված Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի տեղադրմանը վերաբերող գրությունի պատասխան ԱԳԳՄՍ նախարարությունը մարտի 17-ի գրությամբ հիմնադրամին տեղեկացրել է, որ նախատեսվող մոնումենտալ քանդակ համալիրի տեղադրելը որոշելիս անհրաժեշտ է հաշվի առնել պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների ու պատմական միջավայրի պահպանության և օգտագործման մասին օրենքի դրույթները և բացառել պատմության և մշակույթի հուշարձանների կամ դրանց պահպանական գոտիների տարածքներում այն տեղադրելը։ Ըստ ԿԳՄՍ պարզաբանման վերոնշյալ գրությունից հետո նշյալ հիմնադրամի կողմից նախարարություն նախագիծ չի ներկայացվել։ Իսկ շաբաթ օրը նախաձեռնության հեղինակ Գագիկ Ծառուկյանի, էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի և ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղար Զուրա Պոլլիկաշվիլիի մասնակցությամբ ազդարարվել էր մոնումենտալ արձանի տեղադրման շինարարական աշխատանքների մեկնարկը։ Երևանից մոտ 40 կիլոմետր հեռավորության վրա, ծովի մակերևույթից 2528 մետր բարձրության վրա գտնվող պատմական Հատիս լեռան գագաթին է տեղադրվելու Հիսուս Քրիստոսի հուշարձանը։ Ահա այս քարքարոտ և դժվարանցանելի ճանապարհը տանում է հենց այդ տեղ։ Մոտ մեկ շաբաթ առաջ մեկնարկել են լեռան գագաթ տանող ճանապարհաշինության, ջրային ու էլեկտրամատակարարման և մյուս անհրաժեշտ բոլոր ենթակառուցվածքների, իսկ այսօրվանից էլ հուշարձանի տեղադրման շինարարական աշխատանքները։ Տարածքում կառուցվելու է մի ամբողջ համալիր, հանգստյան գոտիներով և այցելուների հետաքրքիր ու հաճելի ժամանցը ապահովող վայրերով։ Նախնական սա 7 օրվա աշխատանք է, որը սա հիմնական անում ենք շինարարության համար, արտեսնելու հետո կասֆալտապատվի և մյուս կողմից էլ լինելու է ճոպանուղին, որը նաև նույնպես քարտեզները կատարում են մոտավորապես 5 կիլոմետր երկարությամբ, այնպիսի տեղ ենք ընտրել, ես ազդեմ, որ պետք է լինի առաջինը, կար տարբեր տեղեր, կար Խորվիրաբի մասով, կար Սևանի թերակղզում, կար Ծաղկաձորում, բայց տեսնելով, որ այսօր ամբողջ Հայաստանին, Հայաստանը երևում է այստեղից, դուք տեսակ դիրքը, տեղը և Երևանը և ասենք դե Մասիվ, Զեյթուն, Քանաքեռ, Մասիսը, Արագածը, ամեն ինչ երևում է, դրա համար ասենք թե ամենաճիշտը, որ բոլոր տեղերից պապան լինի մեր երկրին, մեր ժողովրդին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը ապրիլի 28-ից մինչև մայիսի 5-ը հայտարարել էր քվեարկություն, հանրությանը ներկայացնելով Հիսուս Քրիստոսի հուշարձանի 12 նմուշ։ Մրցութային հանձնաժողովի և քվեարկության համադրմամբ ներկայացված տարբերակներից ամենաշատ ձայն հավաքել է թիվ 8-ը։ Ահա այս մակետի վրա պատկերված տարբերակը։ Մենք առաջի քրիստոնե ազն ենք, որը պետական օրենսդրությունն ունենք։ Ո՞վ է այդ մասում աշխարհում խոսում ներկայացնում, որ մենք առաջի քրիստոնե ազն ենք, պետական օրենսդրություն, մենք պետք է կարողանանք աշխարհին ներկայացնել։ Հուշարձանի բարձրությունը լինելու է 33 մետր, իսկ պատվանդանի հետ այն կունենա ավելի քան 70 մետր բարձրություն։ Քանդակի տեղադրման գաղափարը Գագիկ Ծառուկյանինն է։ Ասում է, նման նախաձեռնությունն իրականություն դարձնելը եղել է իր ամենակարևոր նպատակներից մեկը, որը նպաստելու է նաև զբոսաշրջության զարգացմանը։ Հուշարձանի տեղադրման աշխատանքների ազդարարմանը ներկա էր նաև էկոնոմիկայի նախարար Վահան
Քերոբյանը. Վերջի կառավարության նիստի ժամանակ վարչապետը անդրադարձավ այս նախագծին, իրոք շռնդալից եւ մեծ մասշտաբի, գուցե ամենամեծ մասշտաբի զբոսաշրջային նախագիծն է Հայաստանում, եւ բնականաբար մենք ինչպես այլ ներդրումների պարագայում այս դեպքում էլ պատրաստ ենք հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի նախագիծը իշխանավորը արագ եւ առանց խոչընդոտների իրականություն դառնա։ Տարածքում շրջայցից հետո ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղար Զուրաբ Պոլոլիկաշվիլին էլ իր հերթին կիսվեց տպավորություններով. Վստահ եմ, որ այս նախաձեռնությունը լրացուցիչ խթան կհանդիսանա, որպեսզի ոչ միայն տեղացի, այլ նաև օտարերկրյա զբոսաշրջիկներն այցելեն այս վայրը։ Սա կարող է դառնալ Հայաստանի զբոսաշրջային կարևորագույն վայրերից մեկը։ Կարծում եմ նաև, որ Հայաստանը որպես զբոսաշրջային ուղղություն աշխարհով մեկ տարածելու, առավել գրավիչ ու հետաքրքիր դարձնելու համար, այն պետք է ավելի ու ավելի հարստանա նման հուշարձաններով ու վայրերով, քանզի Հայաստանը պատմության ընթացքում եղել է ու միշտ կլինի մի վայր, որտեղ զբոսաշրջիկները կայցելեն նաև կրոնական նկատառումներով։ Համալիրի կառուցման աշխատանքները կտևեն 3 տարի։ Հուշարձանի բացման հանդիսավոր արարողությունը տեղի կունենա 2025 թվականին։ Ձիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Հուլիսի 10-ից 18-ը Երևանում կանցկացվի կենսաբանության միջազգային 33-րդ օլիմպիադան։ Մասնակիցների ընտրությունը կատարվում է մի քանի փուլով, օլիմպիադայի նախապատրաստական բարդ ու երկարատև աշխատանքներն արդեն ավարտվել են։ Կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադան հյուրընկալի Հայաստանը։ Սա առաջին միջազգային օլիմպիադան է, որն անցկացվելու է մեր հանրապետությունում։ Մենք վստահ ենք, որ կրթության զարգացումը չի կարող տեղի ունենալ առանձին վակուումի մեջ, եւ մենք կարիք ունենք ինտեգրելու մեր կրթական համակարգը եւ մեր կրթական գործընթացները միջազգային process-ներին, որպեսզի նաեւ զարգացման հեռանկարներ եւ հնարավորություններ բացվեն, եւ շատ ուրախ ենք, որ նման հնարավորություն է ընձեռվել։ Հայաստանն ժամանելու 64 երկրի աշակերտական 3 երկրի դիտորդ միջազգային ժյուրիի պատվիրակություններ, նաև աշակերտական պատվիրակության ուղեկցողներ, ընդհանուր առմամբ ավելի քան 500 մասնակից, որոնք ապակա գիտնականներ են բժշկության, գյուղատնտեսության, էկոլոգիայի եւ կենսաբանության ոլորտներից։ Կառավարության կողմից եղել է հստակ առաջնահերթություն եւ օլիմպիադայի կազմակերպման ու նախապատրաստական աշխատանքների համար նախատեսված ոչ մի գործողություն չի մնացել թերի։ Բոլոր գործողությունները իրականացվել են ամբողջական ծավալով եւ բոլոր ֆինանսավորումները հատկացվել են, որովհետեւ սա իրոք առաջնահերթություն է։ Օլիմպիադան իրականացվում է 1990 թվականից, 2008-ին Հայաստանը կենսաբանության միջազգային օլիմպիադային մասնակցել է որպես դիտորդ երկիր, իսկ 2009-ին դարձել է լիիրավ անդամ։ Այս տարի կենսաբանության միջազգային օլիմպիադայի կազմակոմիտեի անդամները տարբեր երկրների ներկայացուցիչներ են՝ Հայաստանից, Չեխիայից, Նիդերլանդներից, Հունգարիայից, Բելգիայից, Ռուսաստանից եւ Ուկրաինայից։ Այն հսկայական ենթակառուցվածքները, որոնք Երևանի պետական համալսարանի միջոցով գնվել են, հետագայում տրամադրվելու են դպրոցներին, քոլեջներին, որը ևս մեծ օգուտ է բերելու ուրեմն մեր կրթական համակարգին։ Ես կարծում եմ, որ այս մի քանի ուրեմն էֆեկտները, որոնք մենք ստանալու ենք նմանատիպ օլիմպիադաների անցկացման արդյունքում, բավականին կարևոր են, եւ ես շատ ուրախ եմ, որ կառավարությունը որդեգրել է նման քաղաքականություն աջակցելու, ֆինանսավորելու նման մեծ ծրագրերի։ Կենսաբանության միջազգային օլիմպիադա 2022-ի կարևոր բաղադրիչներից մեկն է կենսաինֆորմատիկան, միջմասնագիտական դաշտ, որը մշակում է կենսաբանական տվյալների ընկալման մեթոդներ եւ ծրագրային գործիքներ։ Այն հատկապես կարևոր է ժամանակակից կենսաբանության եւ բժշկության մեջ տվյալների կառավարման համար։ Առաջինը ամսի 12-ին կլինի փորձարարական փուլը, որը բաղկացած է 4 փորձից, բավականին առաջադեմ ուղղությունների կենսաբանության, կենսաքիմիա, բույսերի անատոմիա եւ ֆիզիոլոգիա, կենդանիների անատոմիա եւ ֆիզիոլոգիա, եւ չորրորդը կենսաինֆորմատիկա։ Օլիմպիադայի շրջանակում անցկացվելու է երկու քննություն՝ տեսական եւ գործնական։ Առաջին անգամ մեդալներից անկախ արկածեվաչափով կանցկացվի նաեւ մեկ այլ ծրագիր՝ գիտական նախագիծ։ Նախապես
հայտարարվել է մրցույթ գիտական նախագծերի, եղել են միջազգային ֆասիլիտատորներ և հիմա հավաքվել են այդ արդյունքները ու արդեն ամսի 15-ին կներկայացվեն Երևանի պետական համալսարանում։ Կենսաբանության միջազգային 33-րդ օլիմպիադան անցկացվելու է 2022 թվականի հուլիսի 10-ից 18-ը Երևանում։ Ծրագիրը ֆինանսավորվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Անցնենք միջազգային լուրերին։ Դոնեցկի մարզի Չասիվյար քաղաքի հրթիռակոծության հետևանքով վերջին տվյալներով 18 մարդ է զոհվել, ենթադրվում է, որ ևս ավելի քան 2 տասնյակ մարդ դեռ փլատակների տակ է։ Այս մասին հայտնել են Ուկրաինայի արտակարգ իրավիճակների ծառայությունից։ Երեկ հաղորդվել էր, որ Չասիվյարում ռուսական զինված ուժերի հրթիռակոծության հետևանքով 5 հարկանի շենք է փլուզվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը 3 չի անդրադարձել Չասիվյարին հասցված հարվածներին, սակայն շաբաթ երեկոյան հայտարարել էր, թե այդ քաղաքի տարածքում Ռուսաստանի զինված ուժերի գերճշգրիտ զինատեսակների հարվածով ոչնչացվել է ամերիկյան հաղորդիչներով անգարը և սպանվել են մինչև 30 ուկրաինացի զինվորներ, որոնք հրետակոծվում էին, կոծում էին Դոնեցկի բնակելի թաղամասերը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիզ Թրասն առաջադրել է իր թեկնածությունը երկրի իշխող պահպանողական կուսակցության ղեկավարի և վարչապետի պաշտոնում։ Թրասը հայտարարել է, որ վարչապետության առաջին օրերին կնվազեցնի հարկերը, ինչպես բնակչության, այնպես էլ բիզնեսի համար, որը պետք է մնա մրցունակ։ Եվրոպական միության արտաքին և անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը հայտարարել է, որ ԵՄ պետությունների տեսակետը չի գերակայում մեծ 20-ակի երկրների շարքում։ Բորելը նշել է, որ մարտին 140 պետություններ աջակցել են ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում Ուկրաինայում ռուսական հատուկ գործողությունը դատապարտող բանաձևին։ G20-ի երկրներից ոչ մեկը, բացի Ռուսաստանի Դաշնությունից, դեմ չի քվյարկել բանաձևին, հիշեցրել է Բորելը։ Ուկրաինայի պաշտպանության նախարարն ասել է, որ իր երկիրը հաջողությամբ փորձարկել է կիրառել ամերիկյան հեռահար հրետանային համակարգերը, սակայն ընդգծել է, որ ուկրաինական բանակը լրացուցիչ մատակարարումների պահանջ ունի, հատկապես զրահատեխնիկայի, զրահամեքենաների անօթաչու թռչող սարքերի։ Ալեքսեյ Ռեզնիկովի խոսքով ամերիկյան հրթիռները փոխել են իրավիճակը ռազմաճակատում, սակայն Ուկրաինային անհրաժեշտ է այնպիսի տեխնիկա, որը կարող է խոցել թիրախները մինչև 150 կիլոմետր հեռավորության վրա։ Իսկ Մոսկվայից հայտարարում են, որ պատրաստվում են գրավել ամբողջ Դոնբասը և չեն պատրաստվում դուրս բերել իրենց զորքերը Ուկրաինայի հարավից։ Իտալիայում գրանցվել է վերջին 70 տարվա ամենասարսափելի երաշտը։ Ամենամեծ ու կարևոր գետը շոքից մասամբ չորացել է։ Պո գետը, որն ամենամեծն է Իտալիայում, շարունակում է չորանալ։ Ջրի պակասը ոչնչացնում է ֆերմերների բերքը։ Այն վայրերը, որտեղ ընդամենը մի քանի ամիս առաջ հոսում էր գետը, այժմ անապատ է հիշեցնում։ Գերմանիային էներգետիկ ռեսուրսներով ապահովելու հարցը դեռ երկար կմնա օրակարգում, այս մասին հայտարարել է կանցլեր Օլաֆ Շոլցը։ Նրա խոսքով իշխանությունները փորձում են պատրաստվել հնարավոր դեֆիցիտին։ Խոսքը իթիվս այլ բաների, հեղուկ բնական գազի խողովակաշարերի և տերմինալների կառուցման, ինչպես նաև էներգիայի վերականգնող աղբյուրների գործարկման մասին է։ Միևնույն ժամանակ Շոլցը մանրամասնել է, որ նման միջոցներ կպահանջվեն առաջիկա ամիսներից հետո։ Թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը, կհանդիպենք։